Էջմիածնի մայր տաճարում գիրակնորյա Սուրբ Պատարագի ժամանակ հրապարակվեց ամենայն հայոց կաթողիկոսի կոնդակը, հաղթանակի եւ խաղաղության օրվա, Շուշիի ազատագրության եւ Արցախի հանրապետության պաշտպանության բանակի 25-րդ տարեդարձի արդիվ։ Հայրապետական սրբատար կոնդակտ ընթերցեց Արշակ եպիսկոպոս Խաչատրյանը։ Հայրապետական կոնդակում կրկին արձանագրվում է. Արցախը Հայաստանի եւ Սփյուռքի աջակցությամբ կառուցում է իր ազատ կյանքն ու շենացնում երկիրը։ Ժողովուրդը նորոգում է վանքերն ու եկեղեցիները իր քրիստոնեական կյանքը, իսկ մեր տղաները շարունակում են վստահորեն իրականացնել հայրենիքի սահմանների պաշտպանությունը։ Ունենք գլխավոր հայրենի անկախ պետականություն եւ այն Արցախի պաշտպանության բանակի 25-րդ տարեդարձի կապակցությամբ վեհապար հայրապետը բանակին նվիրել է Սուրբ Գրիգորի Սպարթև արքեպիսկոպոսի պատկերով խաչվառ։ Արքեպիսկոպոսը Սուրբ Գրիգոր Լուսավորչի թոռն էր, որը երիտասարդ տարիքում իբրև հոգևոր առաջնորդ մեկնեց Արցախ և նահատակվեց իր առաքելությունն իրականացնելիս։ Աշակերտները Սուրբ Գրիգորի Սպարթև արքեպիսկոպոսին հողին հանձնեցին Արցախում, նրա գերեզմանի վրա կառուցելով ամարացի վանքը, որը սրբավայր և ուխտատեղի է դարձել մեր ժողովրդի համար։ Աննա Կարապետյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։